Վերակենդանացման բաժանմունքում շարունակում է բժիշկների հսկողության տակ մնալ 18-ամյա դպրոցական Դավիթ Մինասյանը։ Նրան թթվածնի սարք են միացրել։ Տղայի առողջական վիճակը կտրուկ պատացել էր ուրբաթ առավոտյան։ Աբովյան քրեակատարողական հիմնարկումն նորից շնչահեղձ էր եղել, լանգատվել գլխացավից։ Նրան շտապ տեղափոխել էին նախ Աբովյանի հիվանդանոց, ապա Երևան Նայիրի բժշկական կենտրոն։ Հասարակությանը սև ու սպիտակի բաժանած, հանրային բանավեճը հայոյախոսության մրցապայքարի վերածած ԿՊ-ն 18-ամյա դպրոցականին մեղադրում է պետության ղեկավարին ատելու համար։ ԿՊԱ-ականները համոզված են, որ ընդդիմությունը եւ իրենց խոսքով ընդդիմադիր լրատվամիջոցներն են բղտորում երիտասարդների հոգիները։ Որտեղ նրանք են ստիպել, որ 18-ամյա երիտասարդը ադի եւ ցանկ չունենա հարձակվել երկրի ղեկավարի վրա։ Իր նախկին օգնականի կարծիքին է նաև խորհրդարանի խոսնակը, որը հայտնի է սփյուռքահայ երիտասարդի վրա թքելով, անհետ կորածների հարազատներին հայոյելով։ Այդ մարդկանց մեջ դրվում է այդ հիբրիդային պատերազմի, հիբրիդային արձակումների մասը։ Մարդասիրության ոչ մի նշույլ, կարեկցանքի ոչ մի խոսք, որ 18-ամյա տղան հենց հիմա վերակենդանացման բաժանմունքում է։ Պետք է հաշվի առնել, որ տեղի ունեցել միջադեպ չափահաս մարդու մասնակցությամբ։ ԿՊԱ-ականները ատելության դեմ ճառեր են ասում, անուղղակի ատելության խոսք տարածելով։ Եկեղեցում Նիկոլ Փաշինյանի ու նրա քարոզչախմբի ճանապարհին հայտնվելուց ժամեր անց ճաղերի ետևում հայտնված տղայի գործը զուտ իրավական է, քաղաքական չէ, փորձում են համոզել կարկառուն ԿՊԱ-ականները։ Իրավական գնահատական է տրվել, այստեղ քաղաքական խոսակցություն չկա։ Մենք քաղաքական թիմով այս հարցը չենք քննարկել անգամ, որովհետև քաղաքական գործիչները կապ չունեն միջադեպի հետ։ Բայց այստեղ չկա ոնց։ Ինչպես չկա քաղաքական խոսակցություն, եթե պաշտոնատար անձի քաղաքական գործունեությանը միջամտելու հոդվածով է գործ բացվել Դավիթի, նրա եղբոր ու Գևորգ Գևորգյանի դեմ։ Դավիթի եւ մյուսների գործին քաղաքական նոր հնչեղություն է հաղորդում երկօրյա եղբայրների ձերբակալելու որոշում կայացրած քննիչին աշխատանքից ազատելը։ Արդյոք նրան պատժում են քաղաքական գործը հիմնավորող ապացույցներ չգտնելու համար։ Այդ կարծիքին չէ իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը։ Չմոռանանք, որ խոսքը վերաբերում է մարդուն, այն քննիչին, որը ձերբակալման որոշում ներկայացրել տղաների նկատմամբ, եւ այդ որոշումը նա հիմնավորել էր այն բացարձակ անընդունելի հոդվածով, թե իբր այդտեղ քաղաքական գործունեություններ իրականացվում եւ տեղի ունեցել միջամտություն։ Խոզարկություն են իրականացնելու։ Ըստ քննչական կոմիտեի քննիչ Հակոբ Հակոբկոխյանը Մինասյանների տունը խուզարկելիս կարգ է խախտել։ Լրագրողներին թույլատրել է մտնել խուզարկության վայր։ Միասին որևէ բան չեք հայտնաբերել։ Նախաքննական տվյալներ է հրապարակել ու քննիչի համազգեստով չի եղել։ Հիմա երբ քննիչին ազատել են աշխատանքից, պետք չէ հերոսացնել նրան, ասում է Մելիքյանը։ Նրա խոսքով նախքան տղաների ձերբակալման որոշումը կայացնելը քննիչը պետք է գիտակցեր, որ եկեղեցում տեղի ունեցածը չէր կարող կազմակերպված գործողություն լինել։ Դավիթն ու եղբայրը կիրակնօրյա էին Սուրբ Աննա եկեղեցում, իսկ Փաշինյանի այցը պլանավորված չէր։ Եթե սկզբունքորեն դեմ էին դրան, թող այդ որոշումը չկայացնեին։ Որոշակի ինքնավարություն ունեն, ինքնուրույնություն ունեն, դիմում գրեին կամ ինչ անեին։ Էդգար Ղուշչյան, Աշոտ Մնոյան եւ Արմեն Ապրեսյան, Հայլուր։